Տեղեկատվական պատերազմը եւ դրա շրջանակներում ապատեղեկատվությունը պատերազմական գործողությունների տարրերից մեկն են հանդիսանում եւ կարծում եմ, որ Ադրբեջանի կողմից իրականացված սադրանքները եւ մարտական գործողությունները վերլուծելիս մենք կարող ենք գալ այն եզրակացության, որ իրականում ինքը հող է նախապատրաստում, մանավանդ այս իրավիճակում, երբ որ ընդհանուր առմամբ հայ-ադրբեջանական խաղաղության օրակարգը իրատեսական չէ այն առումով, որ նախ եւ առաջ եթե գնահատական տանք Ադրբեջանին, ապա Ադրբեջանը շարունակում է ճնշումներ գործադրել Հայաստանի Հանրապետության վրա, Հայաստանի Հանրապետության իշխանությունները պարտադրանքի ներքո են եւ ինքը ձգտելու է ամեն մի ժամանակահատվածում ավելացնելու այն ճնշումների գործիքակազմը, որը այսօր ինքը իրականացնում է եւ ինքը նաեւ այսպիսի գործողություններով, մանավանդ երբ որ դա զուգորդվում է նաեւ այն դատավարությամբ, որ իրականացվում է Բաքվում Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության նկատմամբ, այնտեղ կեղծ տեղեկություններ կորզելով կամ պարտադրելով ձգտում է իրավական, միջազգային, այսպես պայմաններ ստեղծել, որպեսզի աշխարհաքաղաքական հետագա գործողությունների, վերաձևավորումների շրջանակներում օգտվելով առիթից նորից Հայաստանի Հանրապետության նկատմամբ սադրանքներ գործի, մանավանդ որ գիտեք, որ գոյություն ունի այսպես կոչված ճակերտներով Զանգեզուրի Միջանցքի գաղափարը եւ նրանք ամեն կերպ ձգտելու են թուրք-ադրբեջանական տանդեմի, այսպես համագործակցությամբ հասնել դրան։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները այս իրականության մեջ ռազմաքաղաքական իրադրության համահունչ չեն գործում, որովհետև մտել են այդ խաղաղության կեղծիքի մեջ եւ իրենք էլ հասկանալով իրավիճակը, որ իրենք պատասխանատվություն են կրում այս ամենի համար, անելու են ամեն ինչ, որպեսզի իրենց իշխանությունը պահեն, իրենց աթոռները պահեն։ Տեսեք, Ադրբեջանը օրըստօրե ավելացնում է այն պարտադրանքի, պատժամիջոցների, այսպես ցանկը, եւ այդ ամենով Ադրբեջանը փորձում է ագրեսորի պատերազմական գործողությունների համար հանցագործի իր վրա գոյություն ունեցող պիտակը եւ նաեւ միջազգային հարթակներում ուղղել Հայաստանի Հանրապետության վրա, Հայաստանի Հանրապետության իշխանությունների վրա եւ այս ապատեղեկատվությունը, իսկ ես համոզված եմ, որ դա ապատեղեկատվություն է, այն քայլերից է, որ ինքը փորձում է հենք ստեղծել Հայաստանի Հանրապետության նկատմամբ սադրանքներ գործելու, թե հիմա դրանք լայնածավալ գործողություններ կլինեն կամ տեղային ինչ-որ փոքր մարտական գործողություններ կլինեն կամ սահմանում սադրանքներ կլինեն, դա ժամանակը ցույց կտա։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները, մանավանդ Պաշտպանության նախարարության ղեկավարությունը պետք է լուրջ ուսումնասիրի ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակը, մանավանդ պետք է լուրջ գնահատական տա աշխարհաքաղաքական այս նոր իրադարձություններին եւ նաեւ տարածաշրջանային բոլոր գործողություններին, որ դրանից ելնելով համապատասխան որոշումներ ընդունի։ Իսկ որոշումը մեկն է, պետք է ամրապնդել պաշտպանությունը, պետք է արագ տեմպերով վերականգնել բանակի մարտունակությունը, որ ինչ էլ ուզում է լինի, ինչպիսի ներքաղաքական զարգացումներ էլ լինեն, պաշտպանության նախարարությունը, զինված ուժերը քաղաքական շրջանակներում պետք է չեզոքություն պահպանեն մեր սահմանադրության համաձայն եւ ինչպես սահմանադրության 14-րդ հոդվածում է նշված, իրենք պատասխանատու են մեր պաշտպանության, անվտանգության, տարածքային ամբողջականության եւ սահմանների անձեռնխելիության համար։ Խաղաղության պայմանագրի նշված կետերը 17 կետերի մասին են խոսում, հանրության համար մատչելի չեն, նույնիսկ Հայաստան խմբակցության պատգամավորները ցանկացել են, որպեսզի ծանոթանան պայմանագրին,
թույլ չեն տվել, ի սկզբանե թույլ են տվել եւ այնուհետեւ դրանից հետո թույլ չեն տվել։ Այդ պայմանագրի այս օրերի ընթացքում վերլուծությունը, որը որ երկար վերլուծություն է, ես չեմ ուզում դրան անդրադառնալ, իրականությունը թույլ է տալիս ասելու, որ այն կատարում է միայն Ադրբեջանի պահանջները, որովհետև Ադրբեջանը անդադ նոր պահանջներ է դնում, վերջի պահանջները դա երրորդ կողմի ուժերի տեղակայումն է, տեղակայման թույլ չտալն է սահմանի երկայնքով եւ այս առումով ես գտնում եմ, որ այդ խաղաղության պայմանագիրը իրականությանը համահունչ չէ։ Եթե խոսքը գնում է, որ իրականության համահունչ չեն գործում Հայաստանի Հանրապետության իշխանությունները, այս տարիների ընթացքում 18 թվականից հետո 2020 թվականի պատերազմի ժամանակ եւ պատերազմից հետո մենք տեսնում ենք, թե ինչպես են պետական կառավարման ամբողջ համակարգը կազմալուծում եւ պետական կառավարման մեջ առաջին հերթին ուշադրություն դարձում տարբեր կենցաղային հարցերի, տարբեր կենցաղային խնդիրների, այնինչ իրենց ամենակարևոր խնդիրներից մեկը ճիշտ գնահատելն է եւ որոշելն է առաջնահերթությունները։ Իսկ այս իրադրության մեջ Հայաստանի Հանրապետության համար առաջնահերթությունը դա անվտանգությունն է։ Ես հենց այնպես խոսքեր չեմ ասում, որովհետեւ օրինակ գոնե կառավարության համար երկու ամենակարևոր առաջնորդվող փաստաթղթերը իրականությանը չեն համապատասխանում։ Դա 2021-26 թվականների կառավարության ծրագիրն է, որ նշված է, որ իրենք Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավորն են եւ այնտեղ նշված է, որ օրինակ ցեղասպանությունը արտաքին քաղաքականության առաջնահերթություններից է, բայց ամեն խոսքի մեջ դուք տեսնում եք, որ նրանք նշում են, որ ցեղասպանությունը մեր առաջնահերթություններից չեն եւ նաեւ տեսնում եք, թե ինչպես են իրենց խոսքից հետ կանգնում։ Ի սկզբանե Արցախը Հայաստան է եւ վերջ, այնուհետեւ մերժել ամբողջ բանակցային գործընթացը, ուղղակի այսպես տապալել, քայքայել ամբողջ բանակցային ներուժը, այնուհետև Արցախը ճանաչել եւ հրապարակայնորեն արտահայտվել, որ ճանաչում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Արցախը ներառյալ։ Երկրորդ ամենակարևոր փաստաթուղթը դա ազգային անվտանգության ռազմավարությունն է, որ իրենք այսպես մշակել են 2020 թվականին, իհարկե այդ ռազմավարությունը կարելի ասել մի քիչ կենացների մակարդակի ռազմավարություն է, բայց այնտեղ էլ նշված է անվտանգության երաշխավոր լինելու Արցախի համար եւ այնտեղ ամենակարևոր կետերից մեկը, որ Հայաստանի Հանրապետությունը անելու է ամեն ինչ Արցախի ժողովրդի բռնագաղթեցումը կանխելու համար։ Դա 4.25 կետում է նշված։ Ես հարց եմ տվել, ինչու նոր ռազմավարություն չի մշակվում։ Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկին նստած անձնավորությունը, ըստ էության մեր երկրի ղեկավարը տեղեկություն չունի, որ մշակվում է ռազմավարություն, այդքան հուշելուց հետո միայն այս վերջի ամսվա ընթացքում են ստեղծել հանձնաժողով այդ ռազմավարությունը մշակելու համար։ Այնինչ իրենք ասում են, որ իրադրությունն այնպիսին է, որ կանխատեսելի չէ, մենք չենք կարող մշակել այսպես նոր ռազմավարություն, այնինչ առանց իրատեսական, ռեալ ռազմաքաղաքական իրավիճակի գնահատականի եւ նաեւ ռազմավարության եւ նաեւ տվյալ պահին գործողությունների պլանավորման չի ստացվի գործողություններ իրականացնել մեր անվտանգության ապահովման խնդիրներում։ Սա եւս մեկ անգամ ապացույց է, որ նրանք իրավիճակի համահունչ չեն գործում։ Տեսեք, նրանց գործողությունները երկրի ներսում, ասենք կենցաղային մակարդակի գործողությունները, նաեւ միջազգային հարթակում իրենց գործողությունները համահունչ չեն։ Իրենք կարելի ասել, որ պատերազմից հետո մեր երկիրը կարելի է այսպես բնութագրել բախումների պոլիգոն հրաձգարան են դարձրել եւ
այսօր ճիշտ է փորձում են հետ քայլեր անեն, բայց մի քիչ ուշացած ձևով։ Ասել է թե խաղաղության այս օրակարգը Ադրբեջանի կողմից խաբկանք է, նրանք չեն ձգտում խաղաղության, իսկ Հայաստանի Հանրապետության իշխանությունները գնում են բոլոր տեսակի զիջումների, որպեսզի իրենց իշխանությունը պահեն եւ մատուցեն մեն հանրությանը ինչ որ թղթի կտոր, որ հետագայում ընտրությունների իշխանության պահպանման համար իրենք օգտագործեն։ Ավելացրած դրան նաև ել չեմ ասում, ինչպես կարելի է գնալ խաղաղության այն հակառակորդի հետ, որը որ անցած տարի ցեղասպանություն է իրականացնել մեր հայրենակիցների Արցախի ժողովրդի նկատմամբ եւ նույնիսկ դրանից հետո Արցախի թեման իրենք ուզում են փակված պահել, այնինչ Արցախի թեման փակ չէ, հակամարտությունը ավարտված չէ, Ադրբեջանը ավելի է խորացրել այդ հակամարտությունը ցեղասպանություն իրականացնելով եւ ինքը դրա համար պետք է պատասխան տա, Արցախի սուբյեկտայնությունը պետք է պահպանել եւ պետք է նաեւ այն բանակցային ձևաչափը, որը որ գոյություն ունի Արցախի հակամարտության հետ կապված հարցում, այդ բանակցային գործընթացը վերականգնել եւ գնալ այդ ուղղությամբ։ Ադրբեջանի ցանկությունն էլ կայանում է նրանում, որ իրենք ամբողջությամբ փակեն Արցախի թեման, Մինսկի խմբի մասին իրենք ասում են, որ պետք է դադարեցնի իրենց գործողությունը, որովհետեւ Արցախի հարցը լուծված է եւ երբ որ դու տեսնում ես, որ քո փոքր եղբոր նկատմամբ ցեղասպանություն են իրականացվել, ինչպես կարելի է գնալ խաղաղ գործընթացների։ Ես սա չեմ ասում նրա համար, որ մենք չենք ձգտում խաղաղության, մանավանդ որպես զինվորական, ես ասում եմ, որ ոչ ոք ավելի շատ, քան զինվորականները չեն կարող ձգտել խաղաղության, որովհետև նրանք առաջինն են տուժում պատերազմական գործողություններից։ Հետևությունը մեկն է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները համահունչ չեն գործում, իրենք պարտադրանքի ներքո են եւ այլընտրանք չի մնում, քան այս իշխանություններին հեռացնելը, որովհետև իրենք իրենց ծրագրերը չեն կատարում եւ դրանով լեգիտիմ չեն, ազգային անվտանգության ռազմավարության բոլոր կետերը չեն իրականացնում եւ 20 թվականից հետո անցել է քանի տարի, արդեն 5-րդ տարին է, նոր 5-րդ տարուց հետո արթնանում են գնահատելու իրավիճակը, անվտանգության միջավայրը, ներքին արտաքին սպառնալիքները եւ դրանից գործելու ազգային անվտանգության ռազմավարություն մշակելու եւ ամենակարևորը պարտադրանքի ներքո գտնվելով կուլ են գնում այդ խաղաղության խաբկանքին։